Օրակարգի 47-րդ հարցով առաջարկում է համաձայնություն տալ ջրային ռեսուրսների համար իր կառավարում ծրագրի շրջանակում 18.5 միլիոն եվրո վարկ վերցնելու վարկային համաձայնագրին։ Ուրեմն սա վարկային համաձայնագրի երկրորդ փուլն է, առաջին փուլով 50 միլիոն եվրո եւ վարկ եւ 2 միլիոն գրանտ կառուցվում է, սկսել է կառուցվել ԿԱՊՍ-ի ջրամբարի վերականգնման աշխատանքներն են սկսվել արվել։ Այս երկրորդ 18.5 միլիոն եվրոյով Կումայրի ոռոգման ջրատարի թունելը պետք է վերականգնվի, վերակառուցվի, կառուցվի խողովակաշարի համակարգ, որի արդյունքում կապահովի մոտ 740 հեկտար տարածքի ավելի արդյունավետ ոռոգումն իրականացնել։ Խնդրում եմ հաստատել վարկի պայմանները, եթե անհրաժեշտ է ասեմ, եթե չէ, կարդացել եմ բոլորը։ Հարցեր, առարկություն։ Հաջորդ հարցը խնդրեմ։ Օրակարգի 48-րդ հարցով առաջարկում ենք համաձայնություն տալ 5.3 միլիոն գրանտ ենք դրամաշնորհենք ստանալու վերակառուցման KfW բանկից, որի արդյունքում, որը ծառայելու է ապնգյուղատնտեսությունում ապահովագրության ծրագրի իրականացման համար։ Այս 5.3 միլիոնից 4.8 միլիոնը առաջին մասնաբաժինը ֆինանսավորվելու է ներդրվող գյուղատնտեսական ապահովագրական համակարգի շրջանակներում վաճառվող ապահովագրական պայմանագրերի սուբսիդավորումը, այսինքն գյուղատնտեսության սուբսիդավորման համար 4.8 միլիոնը օգտագործվելու, իսկ երկրորդ մասնաբաժինը նախատեսված է 515,000 եվրո, նախատեսված է ֆինանսավորել համակարգի ներդրման խորհրդատուի ծախսերը, նաև համաֆինանսավորում է լինելու պետության կողմից գյուղատնտեսության նախարարության համար նախատեսված միջոցների հաշվին։ Խնդրում եմ հաստատել։